Պիտի ասեմ, որ ռազմաքաղաքական իրադրությունը մեր տարածաշրջանում շարունակում է մնալ բավականին լարված, ընդ որում դա կապված է ոչ միայն մեր ունեցած բարդ հարաբերությունների հետ, դա կապված է նաև գլոբալ տեղի ունեցող պրոցեսների հետ, Ռուսաստանի Ուկրաինայի հարաբերություններում տեղի ունեցող, մենք հիմա շատ տագնապալի լուրեր ենք ստանում Իրան Իսլամական Հանրապետության և Աղվանստանի սահմանին տեղի ունեցող իրադարձություններից և այլն և այսպես շարունակ։ Եվ մեր խնդիրը հետևյալն է, որ գիտեք, որ մենք որդեգրել ենք խաղաղության օրակարգ և խաղաղության ռազմավարություն և անում ենք հնարավորը այդ օրակարգը կյանքի կոչելու համար։ Դուք տեղյակ եք, որ ընդամենը նախորդ շաբաթ Մոսկվայում տեղի ունեցավ Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան երրակողմ ձևաչափով բանակցային հերթական փուլը։ Ես ձեզ պիտի տեղեկացնեմ, որ քննարկման թեմաներից մեկը վերաբերվում էր Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար իրավիճակին և Լաչինի միջանցքի ապօրինի փակմանը, և այս թեման մենք քննարկել ենք և Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ, և ես չեմ կարող ասել, որ այդ քննարկման արդյունքները գոհացնում են, և պիտի արձանագրենք, որ սա շատ ցավալի իրավիճակ է, և ես նաև հրապարակային առիթ ունեցա ասելու, որ Լաչինի միջանցքի փակումը տեղի ունեցել ըստ էության ռուս խաղապահների աչքի առաջ և ներկայությամբ, ինչը իհարկե բավականին մտահոգիչ է։ Մենք շարունակելու ենք մեր քննարկումները, այդ թվում ռուսաստանցի մեր գործընկերների հետ այս իրադրության կարգավորման ուղղությամբ։ Նաև ուզում եմ ասել, որ մոսկովյան քննարկումների թեմաներից մեկը տարածաշրջանային կոմունիկացիաների բացումներ, և մենք ասել ենք, որ մենք ինչպես նախկինում պատրաստ ենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը, և մենք պատկերացնում ենք, որ դա պետք է տեղի ունենա Հայաստանի Հանրապետության և համապատասխան նաև Ադրբեջանի ներվերաբերվում մեր ասացը, խոսքը 2020 թվականի նոյեմբերին երրակողմ հայտարարության 9-րդ կետով ընդգծված կոմունիկացիաների մասին է խոսքը, և մենք պատրաստ ենք շատ արագ այդ կոմունիկացիաների վերաբացմանը երկրների սուվերենության և իրավազորության ներքո, և մենք այս ընդգծումը արել ենք։ Մենք հիմա փորձում ենք աշխատել երկաթուղային ենթակառուցվածքների բացման վրա, բայց նաև ուզում եմ ասել, թե որ մենք տրամադրված ենք, որ և շահագրգիռ ենք իրականում, որ տարածաշրջանային կոմունիկացիաները բացվեն, և ընդ որում այստեղ էլ իմ ասած սկզբունքի շրջանակում մենք բավականին մեծ ճկունություն ենք ցուցաբերում, իմ ասած սկզբունքը տարածաշրջանի երկրների սուվերենության և իրավազորության ներքո կոմունիկացիաների բացման մասին է, և ես կարծում եմ, որ մենք այդտեղ բավականին ճկուն և կառուցողական դիրքորոշում ունենք և պատրաստ ենք իսկապես գնալ այդ կոմունիկացիաների բացմանը, և համոզված եմ, որ երբ դա տեղի ունենա, դա ևս մի լրացուցիչ խթան կլինի Հայաստանի տնտեսական զարգացման համար։ Էլի եմ ասում, ցավոք մեր այդ հարցի լուծումը միայն մեզնից չի կախված, այսինքն եթե միայն մեզնից կախված լիներ, վաղուց լուծված կլիներ։ բրյուսելյան բանակցությունների մասին ըստ էության հրապարակային տեղեկացրել եմ, և տեղյակ եք, որ Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանը և այդ մասին հայտարարել է Եվրամիությունը, պայմանավորվել են փոխադարձաբար ճանաչել միմյանց 29,800
քառակուսի կիլոմետր և 86600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունները։ Սրա մասին կարծում եմ վերջին շրջանում հրապարակային բավականաչափ խոսել եմ։ Պիտի նաև ընդգծեմ, որ անկեղծ ասած առնվազն հասկանալի չեն այս առումով Ադրբեջանի նախագահի 3 առած մի շարք հայտարարություններ։ Ես կարծում եմ, այստեղ և Ադրբեջանը, և միջազգային գործընկերները պետք է առնվազն պարզաբանեն, թե արդյոք դա նշանակում է հրաժարում Բրյուսելում ձեռք բերված պայմանավորվածություններից, և ես կարծում եմ, պարոն Միրզոյան, մենք իսկապես մեր գործընկերներից պետք է այս հարցի պատասխանը ստանանք, որովհետև եթե նշանակում է հրաժարում, այսինքն տեքստը, որը հնչել է, շատ մոտիկ է դրան, բայց ես չեմ ուզում մեկնաբանություն անել, կարծում եմ, այստեղ պետք է լրացուցիչ ճշգրտումներ մտցնենք, որպեսզի մեր հետագա գործողությունները նաև պլանավորենք։ Գիտեք նաև, որ առաջիկայում տեղի է ունենալու Մոլդովայի մայրաքաղաք Քիշինյովում հնգակողմ հանդիպում Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի և Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի մասնակցությամբ և նաև իմ և Ադրբեջանի նախագահի մասնակցությամբ այդտեղ քննարկում կար, թե արդյոք հնարավոր է, որ հունիսի 1-ին, դա այս շաբաթ օրն է ընկնում կամ ուրբաթ, խաղության պայմանագիր ստորագրվի։ Ես ասեմ, որ մենք դեռևս չենք ստացել Ադրբեջանի մեկնաբանությունները Վաշինգտոնում իրենց փոխանցած մեր առաջարկների վերաբերյալ, կամ Վաշինգտոնից առաջ փոխանցված առաջարկությունների վերաբերյալ, այսինքն դա արդեն 4-րդ խմբագրումն է, եթե ճիշտ եմ հիշում, խաղության պայմանագրի, և մեր 4-րդ խմբագրումը մենք փոխանցել ենք ադրբեջանական կողմին, և այս պահի դրությամբ դեռևս դրանց մեկնաբանությունները չենք ստացել, հետևաբար այս պահի դրությամբ կարող եմ ասել, որ չկա համաձայնեցված նախագիծ, որը հնարավոր լիներ ստորագրել։